20-րդ դարավերջը եղավ հայոց ազատագրական պայքարի կիզակետը։ Հարատևորեն ճնշված ազատական զգացմունքների հորձանքը ժողովրդին ոտքի հանեց ընդդեմ դարավոր բռնության։ Հազարավոր կամավորականներ ջոկատներ կազմեցին պաշտպանելու ազգային ոտնահարված պատիվն ու ազատությունը։ Այդ հազարավորներից էր շարժման առաջին իսկ օրերից կազմավորված Արաբոն։ Հայն իր վրա վերցրեց 20-րդ դարասկզբին նվիրյալ հայդուկապետ Արաբոյի անունը։ Զգեստավորվեց Դավիթ Բեկյան համազգեստով, ստեղծեց իր դրոշն ու զինանշանը։ Կամավորական ջոկատի հրամանատար Մանվել Եղազարյանն ու յուրաքանչյուր կամավորական իրենց վրա մեծ պարտականություն վերցրին, երթվելով Դավիթ Բեկի արյունով հավատարիմ մնալ հայրենի երկրի ազատությանը և մինչև վերջին շունչը կռվել Դավիթ Բեկավարի։ Երթվեցին և մինչև վերջ հավատարիմ մնացին այդ երթմանը։ Արաբոն մարտից մարտ համալրվում էր նորանոր հայրենասեր մարտիկներով, բարձրացնում յուրաքանչյուրի մարտական պատրաստականությունը և նախնիների հերոսական ոգով առաջնորդվում դեպի ռազմիդաշտ, դեպի արդար ու երկար սպասված ազատագրական կռիվ։ Ազատամարտի առաջին իսկ օրերից Արաբոյի անունը հայտնի դարձավ յուրաքանչյուր հայ մարդու, որովհետև ուր էլ գնար, իր անսխալ ու խիզախ մարտական գործողություններով ոգևորում, վստահության զգացողություն էր առաջացնում թե ժողովրդի, թե ազատամարտիկների շրջանում։ Սակայն նրա գործնեությունը մշտապես ուղեկցվեց վտանգներով ու զրկանքներով, կապված ոչ միայն արտաքին թշնամիների հետ։ Արաբո գումարտակի մարտական ուղի 1989-90 թվականներ, Եղեգնաձորի շրջան, Խաչիկ գյուղ, Իջևան 1990 թվական, Նոյեմբերյանի շրջան, Ոսկեպար 1990-91 թվականներ, Խանլարի շրջան, Գետաշեն, Մարտունաշեն 1991 թվական, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շահումյանի շրջան, Բուզլուխ, Մանաշիտ, Էրքեջ 92 թվական, Ղարադաղլու, Մալիբեյլի, Փարուխ, Խոջալու 1992 թվական, Լաչին, Շուշի 92 թվական, Ղափան, ԼՂՀ Մարտակերտի շրջան, Կարմիրավան, Լենինավան, Ջրաբերդ, Հասանղայա 92 թվական, Կրասնոսենսկի շրջան, Գյուղ Վահան 92 թվական, Լաչինի ինքնապաշտպանություն 1992 թվական, Զանգեզուրի շրջանների ինքնապաշտպանություն 1993 թվական, Շուրնուխ, Դավիթ Բեկ 1994 թվական, Օմարի Լեռնանցկի ազատագրում։ Ջոկատի մի մասը մասնակցել է նաև Շահումյանի շրջանում ծավալված պարտիզանական շարժմանը, Եղնիկներ պարտիզանական ջոկատի կազմում։ Իջևանի պարետին, 10 հունիսի 1992 թվական, ձեր տրամադրության տակ է ուարկվում 40 մարտիկներից բաղկացած Արաբո պահեստազորային ջոկատը Մանվել Եղազարյանի հրամանատարությամբ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյան։ Գումարտակն առաջադրանք է ստանում մեկնել Նոյեմբերյանի շրջանի Ոսկեպար գյուղ, տեղի բնակչությանը պաշտպանելու ադրբեջանցիների ոտնձգություններից։ Ջոկատի մի մասը, որ Երևանում էր մնացել, լուր ստանալով նոյեմբերյան մեկնածների շրջապատման մեջ ընկնելու մասին շտապեց օգնության։ Բայց ճանապարհին հանդիպեցին առաջադրանքը կատարած վերադարձող ընկերներին։ Հրամանատար Մանվել Եղազարյանը նրանց հրամայեց հետ վերադառնալ։ Բոլորը պարտադիր չտա։ Տասնվեց հունիսի 1992 թվական, Գորիս գնդապետ Հարությունյանին, ձեր տրամադրության տակ է ուարկվում Արաբո գումարտակը Մանվել Եղազարյանի հրամանատարությամբ,
Մարտական առաջադրանքը կատարելուց հետո գործուղել Ստեփանակերտ Պաշտպանության կոմիտեի դրամադրության տակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյան։ թվականի հունիսի 16 ժամը 19:30 րոպե։ Գումարտակն առաջադրանքով մեկնում է Արցախ։ թվական հունիս գեներալ լեյտենանտ Անդրեասյանին Գորիսի Պարետին արաբո գումարտակին միանալու եւ նրա հետ մարտական հանձնարարությունը կատարելու համար ձեր դրամատուրգիան տակ է ուղարկվում Շահումյանի շրջանի 10 հոգուց բաղկացած ջոկատը Գագիկ Վարդանյանի հրամանատարությամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյան։ Հունիսի 18 ժամը 17:29 րոպե Գորիս գումարտակը հանդիպում է Շահումյանի շրջանից փախստականների խմբին ուղեկցող իր դասակներից մեկին։ Խոսակցություններ էին գնում Շահումյանը դավաճանությամբ հակառակորդին հանձնելու վերաբերյալ, ինչ որ անհասկանալի իրադարձություններ էին կատարվում։ 15 ժամ գոյի մեջ էին այն մարտակերտից այն Հունիսի 24 գումարտակը կապանից շարժվում է դեպի Ստեփանակերտ։ Ցավալի տեսարաններ էին։ Կարծես կրկնվում էր 15 թվականը։ Ողջ ճանապարհը լիքն է քաղցած, հոգնատանջ, հուսահատ, սարսափար փախստականներով։ Ախ, սիգարետ ու ախտեր։ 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 Սիգարետ